Էշ միասնում ում եք պաշտպանել, ձեր քավորի աղջկան Մամբելգերի քրեմի թե ԹՊ-ի։ Ես ոչ մեկին չեմ պաշտպանել, Էջմիածինում, Էջմիածինցում պաշտպանել է Էջմիածինի բնակիչը։ Շնորհակալ։ Քաղաքական առումով ձեր քավորի աղջկա կողքն էիք Մամբելգերի քորյանի։ Քաղաքական առումով ցավդ տանեմ, ես եղել եմ իմ թիմիս կողքը։ Բայց ձեր քավորը սրբություն է, չէ՞։ Ընդունում է, շարունակում եք, չէ՞, ընդունել։ Շարունակում ցավդ տանեմ, քավոր սաղաներ հարաբերությունը քաղաքականության հետ է։ Ոչ մի ձև չեք օգնել նրա Գրիգորյանի աղջկան։ Ոչ մի ձև չեմ օգնել, ոչ մի ձև էլ չեմ խառնվել քաղաքական ընտրություններին, որովհետև այդ Էջմիածինի ընտրություններին Էջմիածինին խառնվել է մենակ Էջմիածինի բնակիչները։ Իսկ ո՞նց եք վերաբերվում, որ ձեր քավորին ձեր քաղաքական թիմը տարավ, բանտարկեց, նստեցրեց ու հասցրեց մահվան։ Ցավդ տանեմ, տես դու արդեն թեմայից դուս հարցեր ես տալիս։ Դե որտեղ ձեր հարցադրումը ձեր դուրը Վահե ջան գալիս։ Չէ, հարցում եմ, ո՞նց եք վերաբերվում դրան։ Օրինակ քո հարցը քու դուր գա։ Դուրս չէր գա, եթե այսպիսի իրավիճակ չլիներ։ Դե ուրեմն Չէ, դուրս դե ուրեմն հարգել ես, մի բան արեք էլի, լավ։ Ծանր թեմա է, քավորին առնչվող հարցը։ Առհասարակ յուրաքանչյուր կարելի դուրս ենք հարգանքով եկար մոտեցար, ես էլ հարգանքով շարունակում եմ հարգանքով հարցնել։ Սիրով պատասխանեցի, ճիշտ է եղբայր։ Շատ լավ։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, քավորն է ավելի կարևոր, թե քաղաքականությունը։